Ուղղակի կարճ անդրադարձ երեկվա քննարկմանը, որևէ այլ հարցի չեմ անդրադառնա, ուղղակի հանուն արդարության, հանուն պատմության երեկ մի մեղադրանք հնչեց դաշնակցական պատգամավորների եւ դաշնակցության հասցեին, որ կուզեի անդրադառնալ։ Կյանքը ինչ հետաքրքիր բան է։ Ամբողջ կյանքը դաշնակցության շարքերում քո զինակից ընկերների հետ պայքարես հանուն մարդկային արդարության, ցեղասպանության միջազգային ճանաչման։ 2006-ին Ստամբուլում Էրդողանի ներկայությամբ քո ժողովրդի պահանջները բարձրաձայնես։ Հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողով ձևավորման ժամանակ, որի մեջ էր երիտասարդական նախաձեռնությունների այսօրվա վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան, ի դեպ, որքան հիշում եմ, Վահագն Ալեքսանյանը նաև պայքարում էր այդ ժամանակ Արայիկ Հարությունյանի դեմ, պայքարես այդ ամեն ինչի դեմ։ Գյուլի գալու դեմ քո դաշնակցության համաշխարհային շարքերով պայքար մղես, տասնյակ հարյուրավոր դաշնակցականների հետ հացադուլ անես, միակ հեռուստաընկերությունը ղեկավարես, որ ֆուտբոլային դիվանագիտության դեմ էր խոսում, որը ահազանգել էր Ծիծեռնակաբերդ լույսերն անջատելու, հետո ահազանգել էր ֆուտբոլի մեր զինանշանի վրայի ֆեդերացիայի Արարատի հանելու, որը պարզված թյուրիմացության հետևանք է, ու գան այստեղ քեզ մեղադրեն այդ ամեն ինչի մեջ։ Լավ էլի։ Գոնե այդ մեկը չէ։ Ընդ որում մեղադրողը ոչ թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարն է, ոչ թե Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր անդամներից մեկը եւ պատգամավորն է, այլ 2010-11 թվականին այդ օրվա իշխանության մոլի պաշտպան Հեժամ կուսակցության երիտասարդական թևի ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Այստեղ պարոն Բագրատյանը լավ կհիշի։ Հեժամ կուսակցությունը բոլորին էր հայտնի էր, որ իշխանության խոշորագույն գործարարներից մեկի Բարսեղ Բեգլարյանի հովանավորությունն էր վայելում։ Այսքան, շնորհակալ եմ։ Թադևոս Ավետիսյան։ Պարոն Մանուկյան, բայց տենց հանկարծակի Արարատը հենց Թուրքիայի հետ խաղի ժամանակ տենց վրիպակի շնորհիվ տենց դուրս մնա։